Հիչ չեմ մտածել ես կարող սամբա պարեմ։ Երբեք։ Ամեն ինչ կպատկերացնեմ, վալս, չգիտեմ, ռեփ, հիփ-հոփ, բայց ոչ սամբա։ Ստեղ ամբողջ թևերն ա, ոտքերն ա, թաց, ծունկ, գլուխ, ականջ, սախ, ինչ կա, չկա աշխատման։ Ախր, հասկանում եք, այս թաթը պետք է լինի, ոչ թե ուղիղ դուրս։ Այս ոտքը հետ այն թաթն էլ այն կողմ, լրիվ ուրիշ տեղ։ Այդ թաթ ծունկ բան, նրանք դրանց հետ մեկտեղ նա բամ, բամ, բաունսը բաբշե վասնանում սենց ոնց որ պրոժիների տիպի ի աշխատես ծնկների վրա։ Քիչ-քիչ ստացվում է։ Ես լինել եմ ճղած երևիջինցով կամ մի բան, ինքն էլ լինելու է պրոֆեսիոնալ պարուի, որը ինքը ինձ պիտի սովորացնի, ոչ թե ես իրեն։ Բայց ինքը էլ պատրաստ չգիտի դրա մասին, չէ՞։ Ելանք, հա, ճիշտ եմ ասում։ Հա, ել, գնացի, այո։ Ինչու ես զգայնացել, նորմալ ամ ինչ։ Շատ։ Հա, Սերգեյ։ Ինչ։ Ինչու եք զարմացած։ Լավ պարես չէ Նարինեն, դու դա ասա։ Զարմացած եմ, որովհետև խոսք ես տալի։ Այո։ Առաջ անգամ սկսենք քեզանից, Սերգեյ Դանելյան։ Ես դեմ ուղակի հաճաստում ես, լավ։ Սպեշալ հաճաստում եմ։ Զարմանալի է, որ ասենք կարծես թե վերջում հոգնեցիր, բայց հիմա չես հևում, ուրեմն չես հոգնել։ Եթե չես հոգնել, ինչի վերջում չէր պարում, չեմ հասկանում։ Լոգիկան ուժեղացած։ Այսինքն դες մարեց էլի քանի գնաց, հա, բայց հիմա ես պատկերացնում եմ, որ այնտեղ ծխող տղամարդ կամ պարոնը։ Սենց կան։ Բայց չէ, մերոնք փակ նորմալ կան, բացածակ հավես չունես բարերում։ Զսպում եմ շնչառս։ Զսպում եմ շնչա, վատ ասրտի համար մի արա։ Ասեմ, իսկապես այսօր ավել լավ էր։ Հա, ավել լավ էր եւ ես շատ կուզեի ձեզ պրոյեկտում տեսնել, որովհետեւ հաստատ համոզված եմ մի 10 անգամ ավել կարող եք անել։ Մի 10 անգամ։ Տեսնում ես լավ բաներ ասեց վերջում։ Կարդիոլոգ Սերգեյ Դանելյան։ Վերջ Սերգեյ։ Շնորհակալություն, Վարդուհի։ Նայ, գիտես կենցաղային քայլերը, եթե
հանեինք բարիցը, ամեն ինչ լավ կստացվեր։ Մի քիչ շատ կենցաղային էիր քայլում։ Յուրաքանչյուր վարժություն պետք է մշակված լինի, տեղին լինի, դիրքերը հստակ լինեն։ Դու փորձում ես սպարել, քեզ մոտ հնարավորինս ստացվում է, բայց պետք է ներքին հրավառություն լինա, ինչպես երաժշտությունը ռիթմիկ, դինամիկ եւ դրամատրություն ստեղծող, այդպես է կցանկանայինք, որ ներքուստ դու պարեիր։ Ինչևէ, կարծում եմ աճ նկատվում է, քեզ մոտ հնարավորինս ստացվում է, բայց ինչպես զույգը դեր ինքնամոռաց պարում եւ հնարավորինս 101% ով տալիս, հաջորդ գալայս սպասում ենք քեզանից։ Գեորգ, ինչպես առաջին ելույթում, այնպես էլ այս ելույթում ես նկատեցի քո քայլերի մեջ ճշգրտություն, կոկիկություն, ռիթմի զգացողություն, թե բարձր զույգայնություն կա ձեր բարի մեջ, եւ հուսով եմ, որ հետագայում ավելի լավ պիտի լինի, մի քիչ էմոցիոնալ ավելացրու, դեռ լավ կլինի, այսքան։ Նայն է, դե ասա, Սերգեյ Թամաձայն ես։ Ես համաձայն եմ, որ սխալներ շատ կան իհարկե Փարիզ մեջ, ու Սամվան ինձ համար շատ դժվար էր, որովհետև առանձին շարժումները, որ փորձում եմ, կարողանում եմ անել, բայց երգի մեջ, արագության մեջ ու այդ խտությունը մի քիչ բարդացնում է, բայց փորձեցի հնարավորինս, բայց փորձերին։ Նայնի ձեն ձայնի լավնա, չէ՞։ Կաշպիրովսկին ման այդ քանի որ, բայց լավ անց, հետաքրքիր տեմպր ունես։ Բայց Սերգեյ, նայ, պատմաներ ասեց, բայց վերջում գոված։ Ուզում եմ տեսնել քեզ նախագծում։ Որը պետք է ամենջանաս, անես որ մնաս նախագծում։ Նայն է, նո ցանկավոր ցանկացած, այսինքն բազմաթիվ երիտասարդներ կան, ովքեր ուզում են գնալ արտասահման ուսումը շարունակելու։ Գիտեմ, որ ուզում ես գնալ Կանադա եւ ուսումը շարունակես, հա՞։ Մի քիչ պատմել, ինչ ուզում ես գնաս, ջազային։ Շատ եմ սիրում Կանադան, այնտեղ բազմիցս համերգներ եմ ունեցել։ Իսկ ինչու՞ չմնացիր, մի համերգից հետո մնայր ու։ Գիտեք, երբ որ Հայաստանում եմ, շատ եմ ուզում գնալ ու մնալ, բայց երբ որ դրսում եմ, շատ եմ կարոտում։ Մեկ ամիս մնում եմ ու նորից ուզում եմ վերադառնալ ու ինձ մը բոլորի մոտ է այդպես։ Այս Սերգեյի մոտ այդպես է, Սերգեյ, իսկապես կա այդպես իմանա։ Ես մի ամիս չեմ դիմում, 10 օրից էլ գալիս։ Բայց Շրիլանկայում երկար մնացիր։ 17 օր, բայց աշխատում էի, ոչ էիք ասա վրալու, ոչ նման չէ։ Լուրջ աշխատում էի դու։ Հա։ Կոկորդիլոս ու մետ, ինչ է։ Ուխտ էի աշխատում այնտեղ։ Տրաֆիկինգի զոհ է։ Ես պատկերացնում Սերգեյին ուխտի կերպարում մանավանդ քելու ժամանակ։ Էվոր հայ հայ այս ամ։ Վերջ, էլ ուխտից հետո ինչ խոսար, ոչ մի բան։ Չեմ ուզում պատկերացնել։ Ուզած չուզած, մենք արդեն պատկերացեցինք։ Այսքանը ճանապարհում ենք Նարինե եւ Կարեն, բրաո։ Նարինե եւ Կարեն, ապրեք, շնորհավորում եմ ձեզ։ Նարինե, ինչպես է դրամատրությունը։ Կարծես այնտեղ նշեցիր մի քիչ ենք, չէ՞։ Չէ, ուղղակի գիտեմ, որ փորձերին ավելի հաջող է ստացվել այդ պատճառով։ Բայց լավն էր, այո, բոլորը ասում են, բայց լավն էր, շատ լավ պարեցիք։ Նարինե, անցյալ համերգին ասացիր, որ պարը կարծես թե իմը չէ, ես ինձ չեմ զգում, ինչ որ բան ինձ խանգարում է, եւ այլն։ Իսկ հիմա կանեմ անբան, թե այս պարը ժյուրին այդպես ասաց, բայց ես ասում եմ, իր թագուհի չեմ, իմը իմ մասին չէ եւ այլն։ Հա, թագուհի առումով, հա, արքայադուստր, արքայադուստր չէի կարողանում ինձ պատկերացնել։ Այստեղ էլ սիրահարված ու պարող սիրահարված կերպարներ, որը դու զգացիր թե չզգացիր։ Ուզում հասկանալ, սիրտը ազատ է թե ոչ։ Չեմ սիրում անձնականից խոսել, բայց ամեն դեպքում բարերի մեջ փորձում եմ ամբողջովին տրվել բարին։ Չգիտեմ, ստացվեց թե ոչ։ Ստացվեց, վստահ ստացվեց։ Հարգելի ժյուրի, մենք սպասում ենք ձեր ոգևորիչ գնահատականներին, խնդրեմ։ Գևորգ 5 Վարդուհի 4 Սերգեյ 5 Շնորհավորում եմ ձեզ, հարգելի հերոստատիտողներ, անպայման քվեարկեք ձեր սիրելի զույգերի օգտին։ Նարինե եւ Կարեն զույգի